Միջ նախագահ Ֆրանսուয়া Օլանդը Վատիկանում է, իսկ առաջին տիկին Վալերի Թվիխվիլիղը պատրաստվում է Հնդկաստան կատարելիք ճանապարհորդությանը։ Ֆրանսիական լրատվամիջոցները հերթական տեղեկություն են տարածել նրանց անձնական կյանքի վերաբերյալ։ Նոր հրապարակման համաձայն 48-ամյա լրագրողն ամուսնու և դերասանուհու միջև գաղտնի սիրային հարաբերությունների մասին լուրը լսելուց հետո ջարդու փուշուր է արել նախագահի աշխատասենյակը, պատճառելով մոտ $4 միլիոն նյութական վնաս։ Կոտրվել է նաև ավելի քան 200 տարեկան ճենապակե ծաղկամանը, որը պատրաստվել է դեռևս Լյուդովիկոս 16-րդի կառավարման տարիներին։